Լրատվական ռադիոն ներկայացնում է Modus Vivendi Արտաքին քաղաքականություն, Հարա Պապյանի հեղինակային հաղորդումը։ Բարև ձեզ, հարգելի ընկերներ եւ անկերներ, այսօր մենք հերթական անգամ անդրադառնում ենք մի կարևոր հարցի, որին ունեցել ենք անդրադարձներ, բայց գտնում ենք, որ կարևոր է ձեզ տեղյակ պահելու ինչ զարգացումներ կան։ Խոսքը գնում է հայ ժողովրդի բարեկամ Ֆախրեդդին Աբազադեի դատավարության կամ այսպես ասած դատավարության եւ դրա նախընթաց գործունեության մասին։ Իմ հյուրերն են այսօր պարոն Գառնիկ Ասատրյանը, պրոֆեսոր, հայ-ռուսական համալսարանի Արլագիցյան ինստիտուտի տնօրեն եւ փաստաբան Հարություն Բաղդասարյանը, եւ պիտի նայենք հարցին երկու տեսանկյունից։ Հիմա պարոն Ասատրյանը հարցի ավելի շատ մասնագիտական քաղաքական կողմին կանդրադառնա եւ կներկայացնի զարգացումը, ապա մենք իրավական պահով կանդրադառնանք։ Նու ես կարծում եմ, որ նախապատմությունը հարցի բոլորին արդեն հայտնի է, մենք այդ մասին բազմիցս այդվում այս տղավարում խոսել ենք ձեզ հետ։ Նաեւ այս վերջի օրերին նորություններ կան։ Ամենակարևոր խնդիրը որ կար, թե արդյոք Ֆախրեդդինը Աբազադեն կենդանի է թե ոչ, եւ որտեղ է գտնվում։ Արհասարակ չգիտեն, ոչ ոք չգիտի, որտեղ ոչ մի անգամ նրան Ադրբեջանի նաև համարձակական հորտացման միջոցները ցույց չեն տվել, ոչ միտեղ չկա, նա նկարը չկա անգամ, ցույց է տալիս մի քանի, այսպես ասած, պահապանների, որոնք իբր օթակայանում նրան ձերբակալել են Բաքվի այդ։ Սակայն վերջի շրջան Կարմիր Խաչի ընկերություն է դա կարծեմ, չէ՞, Կարմիր Խաչի ընկերություն, թե ինչ է կոչվում, Կարմիր Խաչի ընկերություն, ընկերակցություն, այսպես ասած, ուղղակի ջանքերի շնորհիվ եւ ժիների շնորհիվ։ Այստեղ ուզում եմ նշել անպայման, որ Կարմիր Խաչի հետ հարաբերությունները անհատ մարդիկ եւ հասարակական կազմակերպություններն են պահել, եւ ոչ թե հայկական Կարմիր Խաչը։ Չէ, չէ, հայկական Կարմիր Խաչը, այստեղ ուզում եմ պարզ դիմի, որ հայկական Կարմիր Խաչը այստեղ ոնց որ ասում են, միանգամայն կապ չունի Ժնևից է ուղղակի հետեւել այդ հարցին, Ժնևից ուղղակի ուղղորդվել է խնդիրը, որտեղ Ադրբեջանի Կարմիր Խաչը նույնպես գտնվում է ողոշակի ճնշման տակ, գիտեք, Ադրբեջանը այնպես պետություն է, որ ամեն ինչ անգամ արտասահմանյան կազմակերպություններն են վերերոտ իրավիճակում գտնվում։ Այնպես որ, ուրեմն այսպես է, կազմակերպվել է հանդիպում նրա հետ, որը շատ կարևոր փաստ է, ես կարծում եմ, նա պահվում է այդ ազգային անվտանգության պետական անվտանգության շենքի 7-րդ հարկում, եւ համենայնդեպս դատելով այն բանից, որ բարեկամներն են հանդիպել եւ հանդիպել է Կարմիր Խաչի ներկայացուցիչը, ասում են, թե տեսքը լավ էր, համենայնդեպս որևէ հետքեր չեն նկատել, կամ ծեծ ու ջարդի, կամ ինչ-որ կտանքների եւ այլ հետքեր չեն նկատել։ Ես կարծում եմ հենց այդ Կարմիր Խաչի նաև միջամտությունն է, ինչ որտեղ զսպող դեր կատարում։ Այո, Կարմիր Խաչը պետք է այսօդեւ ըստ ուղղակի հետևի նրան, բայց Կարմիր Խաչը գիտե, քաղաքական հարցերին չի խառնում, Կարմիր Խաչը ուղղակի հետևում է զուտ առանձնապես չենքեր ուզում, որ կարևորը որ գոնե մարդասիրական տեսանկյունից, այո, եւ շփոթական թույլ են տալիս իբր թե երկու օր նրան, ինչպես ասացիք դուք, այդ բանը ոչ ակոշում հայերեն, հանձնուկ, հանձնուկ, այո, այդ հանձնուկ նրան հանձնեն, նու հանձնուկների հանձնումը ես կարծում եմ առաջմս թույլ կտան, բայց հերախոսի իրավունք ունի շապաթը, մեկ հերախոսի իրավունքի իրագործում կամ կիրարկման փաստ ինձ հայտնի չէ, չգիտեմ, թե թույլ են տալիս, թե թույլ չեն տալիս, ամենադեպս սա է իրավիճակը Ֆախրեդդինի հետ կապված, որոշակի, ուրեմն, թալիշական շրջաններում որոշակի բողոքների արտահայտություններ կան թալիշական հայրենասերների կողմից, սակայն նկատվում է նաև թալիշական ադրբեջանական ագենտուրայի թալիշական շրջանում ունեցած ակտիվ գործունեությունը Ֆախրեդդինին սևացնել, նրա գործունեությունը ստվերել, նա ներկայացնել որպես այսինքն ոչ միայն աջակցություն Ֆախրեդդինին, այլ նաև փորձում են ճուրը փորել եւ սեպական նրա ներկայացնել որպես օդիոզ անձնավորություն, օդիոզ անձնավորությունը համար միլիոնավոր դոլարներ եւ տասնյակ տարիներ չէին պայքարի որ ստանան, հասկանում եք այդպեսի բան, այսինքն եթե մարդը չունենար նման օրինակ մեծ արժեք, նրան այդքան մեծ ջանքերով եւ խախտելով բոլոր օրենքները եւ այլն Ռուսաստանի Հանրապետությանի Ֆեդերացիայի հետ մտելով որոշակի ինչ որ գործունեության մեջ չէին ձգտի որ նրան չեզոքացնել եւ վերցնել բերել Բաքու։ Այնպես որ այս իրավիճակն է առաջմս դաշտում նման օրինակ բաներ ենք տեսնում։ Ամենաարգահատելին իհարկե նկատում եմ այդ թալիշական այսպես կոչված ագենտուրան ուղղակի ադրբեջանական գործիչը, որոնք նաեւ հայկական մամուլով են հարցազրույց արվել Ոման Զահիրիդին Իբրագիմովի հետ, որը չարագուշակ դեր է խաղացել Ֆախրեդդին Աբազադեի հենց ձերբակալման եւ այս ամբողջ պրոցեսի մեջ, եւ կարծում եմ նաեւ կազմակերպման արտահանձման կամ չգիտեմ առևանգման գործունեության։ Ես մարդի հետ հարցազրույցներ են արվում Հայաստանի հայկական մամուլով, սա շատ օդիոս, շատ վատ այսպես երևույթ է
դրա համար պետք է մենք զգուշ լինենք, այսինքն մեր մամուլի ներկայացուցիչները, մամուլի օրգանները պետք է զգուշ լինեն, թե ում հետ են խոսում, ինչ են ասում եւ այլն։ Դե իրենց երևի առաջարկել են ոմանք։ Այո, կան այստեղ ինչ-որ մարդիկ, որոնք այսպես ասած բանդերլոգների, այսպես ասած կարգավիճակում, որոնք առավոտից գիշեր ամեն ինչ անում են, որպեսի այսպես ասած հերոսացույցով կամ բանով ինչ-ը բանով Երևանի, ինչ-ը բարեր ասել, բաներ անել եւ այլն։ Կան այդպես մարդիկ, դու դա նորմալ է, ամենտեղ լինում է։ Այսպես ընդհանուր process-ը որ գնում է կողքից ինչ-որ ախ բան երևում է։ Մի խոսքով, այս իրավիճակը որ անընդունելի է, ես կարծում եմ։ Այսօր ես անցյալ անգամ էլ այս տղավարում ասեցի, պարոն Պապյան։ Այո։ Փախրեդին Աբազադեի ձերբակալումից հետո որոշակի գործիչներ Թալիշ։ Տեսեք ոնց է լինում։ Հիմա Թալիշական իրական գործիչները, ես անուններ չեմ տա, որտեղ դա գիտեք ողակի։ Այո։ Այսպես ասած ընդհատակ են անցել։ Որտեղ շատ իրավիճակը շատ վատ է, որտեղ բավական հսկողությունը դեռ բավական գործունեություն են տարվում, ինֆորմացիա կա, որ եւ Ռուսաստանում տարբեր տեղերում արդեն աշխատանք է տարվում նրանց այնուհանդերձ վախեցնել եւ ստիպել որ բան չի։ Ես կարծում եմ հենց նպատակներից մեկը ոչ միայն չեզոքացնելն է, այլ մյուսներին վախեցնելը։ Այո։ Եվ նրանք, որոնք այսօր բացի ելույթ են ունենում եւ այլն, նրանք հստակ այն մարդիկ են, որոնք ստանում են որոշակի շրջաններից, Ադրբեջանից անմիջական բան եւ հնչեցնում են, ուրեմն որոշակի տեքստեր, որ նրանց համար գրում են։ Այս անձնավորությունը իդեմ Իբրագիմով 2005 թվականի ուրեմն մեր կոնֆերանսին կազմակերպած տարիշակիտական այստեղ էր, եւ հատուկ հետագայում իմացանք, որ դա ուղղված էր, ուղարկված էր հենց Ադրբեջանի ծառայությունների կոմից հսկելու Փախրեդին եւ իմանալ թե ինչ է այստեղ կատարվում։ Մի խոսքով, այս մասին ես կխոսեմ ազգային ազգական շարժման խնդիրների եւ ինչ է նշանակում ազգային ազգական շարժումը Թալիշական եւ ինչ տարբերություն ունի այլ շարժումներից, որտեղ շատերի մոտ այն թյուր կարծիքը կա, թե շարժում դա նշանակում է զենք ու թվանքով վերկենալ եւ ուրեմն ինչ որ կենտրոնական իշխանության դեմ պայքարի են։ Ես կարծում եմ ցանկացած շարժման հիմքը առաջին հերթին գաղափարն ու գաղափարախոսությունը պիտի լինի, առանց դրա ոչ մի բան։ Եվ ինչու է, ինչ է մեխսագործվում այսօր հիմնականում Փախրեդին եւ այն, այդ մասին ես կխոսեմ կարծում դրանից հետո։ Հա, նաեւ քթփ պարոն Բաղդասարյանը ինքը իրավական տեսանկյունից իհարկե մեզ շատ բան հայտնի չի, որոշ փաստաթղթեր հասել է մեր ձեռքը եւ դրանց իման վրա կարելի է դատողություններ անել, որովհետեւ հայտնվելով Ադրբեջանի ներսում ըստ էության շատ քիչ եւ լավավոր գոնե կարմի խարչի միջոցով որոշակի տեղեկություններ կա, բայց այստեղ ես կարծում եմ միական խախտումներ են տեղի ունեցել հենց Ռուսաստանի Դաշնության տարածքում, որտեղ այդ տեղաձերբակալվել, կանալանավորվել, նաեւ արտահանձնել իրավական տեսակետից դուք ինչ կասեք, այսինքն ինչքանով այդ ամբողջ գործընթացը օրինական մեր ձեռքի տակ եղած արդեն հրապարակված արտաքին գործերի նախարարության կողմից հրապարակված փաստաթուղթ կա, որտեղ նշվում է, որ դատախազությունը Փախրեդին Աբասովին կամ ինչպես իրենք են ասում Աբասովին, չէ, հենց ինչպես իրենք են ասում Աբասովին, Աբասովին, ասում ենք Աբազադե, որտեղ ասեցին սովետական ազգանունը Աբասովը, անձնագրային տվյալներով Աբասով։ Հիմա իրենք փաստաթուղթ են հրապարակել, որ Աբասովին քրեական հետապնդման հիմքով, երբ որ կալանավորել էին, ուրեմն 2019 թվականի փետրվարի 26-ին կալանքից ազատել է, եւ դատախազությունը դրանով քրեական վարույթի շրջանակներում, այսպես ասած, իր ձեռքերն ազատել է, բայց հենց նույն օրը գործը մտել է վարչական ու ընդհանուր իրավացիան դատարան, եւ Լյուբերեցկի դատարանը վարչական վարույթի շրջանակներում էքստրադիցիայի որոշում է կայացրել եւ Փախրեդին Աբասովին 5 օրվա ընթացքում պարտավորեցրել է լքել Ռուսաստանի Դաշնության սահմանները եւ 5000 ռուբլու տուգանք է վճարել։ Ասեմ, որ ինքնին իրավական առումով այս որոշումը, դատարանի որոշումը իրավական առումով թույլ է, որովհետեւ որոշման մեջ նշվում է, որ Փախրեդին Աբասովը, իրենց բարերով ասեմ, ինքը պահանջել է փաստաբան, բայց փաստաբան չի տրվել նրան։ Ուրեմն այդ նույն վարչական իրավախախտումների վերաբերյալ ռուսերեն կոչվում է կոապ, կոդեքս ապ ադմինիստրացիոնիխ պրավամարուշենի, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 25-րդ հոդվածը նախատեսում է այն դրույթները, որտեղ որ անձը իրավունք ունի պաշտպանի կամ փաստաբանի կամ իր անձամ կամ իր ներկայացուցիչի միջոցով իր շահերը պաշտպանելու։ Իհարկե այն հոդվածներով, որով որ նախատեսվում է անձին էքստրադիցիա, անպայման անձի մասնակցությունը պարտադիր է, կարելի հասկանալ թե ինչու, որովհետև հետագայում նաև այդ հարցն է լուծվում, բայց
Օրենքը նաև նախատեսում է մասնավորապես 30 հոդվածի այդ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 30 հոդվածի 1, 2, 3 հոդվածներով, այնտեղ 30.1, 30.2, 30.3 մասնավորապես իրավունք է վերապահվում անձին գանգատարկելու, մեր լեզվով ասած, բողոքարկելու դատարանի որոշումը, այս կամ այն կերպ եւ դատարանի որոշումը, դատարանի որոշումը օրինական նույն 30 հոդվածի 12-րդ 30-12-րդ հոդվածի համաձայն, 33 հոդվածի համաձայն այն ուժի մեջ է մտնում 10 օր հետո, այսինքն 10 օրվա ընթացքում իրավունք ունեն նույն իրանք ասում են գանգատարգելու ապրալ։ Այսինքն, այսպես որ ավելի պարզ լինի մեր ընկերների համար, ըստ էության մինչև 10 օր եթե չի լրացել իրավունք չունեն արտաքսել, որովհետև կարող է 9-րդ օրն ինքը գանգատարկում, այսինքն, որը մեկը չի կարող ասել, ինչի առաջի 2 օրը չես գանգատարկել, ինքը գուցե 4-րդ, 5-րդ կամ 8-րդ օրն էր ուզում։ Ուրեմն, դատարանը կայացրել է ըստիս իրանց պատկերացված պատկերացմամբ հումանիտար որոշում, ըստիս շատ հակամարտկային որոշում, այն պարզ պատճառը, որ դատարանը կարող էր էքստրադիցիան հանձնարարել պետական մարմիններին եւ պետական միջոցներով ենթադրենք այդ հարցը լուծվեր, եթե իհարկե գտնում էր, որ Ֆախրադին Աբազադեն վտանգավոր է Ռուսաստանի համար, որովհետեւ ըստ էության Ռուսաստանը իր սահմաններից արտաքսել է մի մարդու, ում դիտել է Ռուսաստանի տարածքում գտնվելը անօրինական եւ հակասող Ռուսաստանի շահերին։ Նախ դատարանը պետք է այդ ամբողջի հիմքում ունենար Ֆախրադին Աբազադեի որևէ գործողություն, որը հակասեր Ռուսաստանի շահերին, եւ երկրորդ, դատարանը պարտավոր էր Ֆախրադին Աբազադեից կամ նրա պաշտպաններից պահանջել այն հիմքերը, ինչի պայմաններում Աբազադեն գտնվել է Ռուսաստանի Դաշնությունում։ Այդ ժամանակ իհարկե ակնհայտ կլիներ, որ Աբազադեն ամիսներ շարունակ գտնվել է կալայքի տակ եւ օբյեկտիվորեն հնարավորություն չի ունեցել երկարաձգելու իր կացության կարգավիճակը։ Այսինքն գներեք, այստեղ ստացվում է մի իրավիճակ, որ սա նախապես, այսպես ասած, այդ դավերը հյուսվել են սկզբից ձերբակալել եւ կալանել են դրան անազատության շրջանակներում, այո, որպեսզի ինքը չկարողանա ոչ երկարաձգման համար իր ժամկետի դիմի, ոչ կարողանա ընդեղ նաև ինքը ապաստանի իրավունք ուներ, որ դրա ժամկետն է լրացել, ըստ էության ստեղծել են իրավիճակ, որ ինքը վարչական խախտում կատարի ակամայից, հետո այդ վարչական խախտումը հիմք են ընդունել եւ դրա հիման վրա էլ արտաքսել են, էլի անօրինական։ Որը, բայց ամբողջ խնդիրը հետեւյալն է, որ այս պարագաներում, եթե նախկինում Ռուսաստանի Դաշնությունը ընդհանրապես ընդհանրապես կատարելու էր Ադրբեջանի դատական մարմնի կայացրած որոշումը, այսինքն կալանավորել է Ռուսաստանը, որ պետք է հանձնեին հետագայում Ադրբեջան։ Այն ինչ որ տեղանոցել անցյալ տարվա սեպտեմբերից։ Այո։ Ըստ էության Ռուսաստանը չի կատարել Ադրբեջանի պահանջը, բայց ամենի ավելի վտանգավոր գործողություն է կատարել։ Նա իր իրավասությունների շրջանակներում իրականացրել է մի գործողություն, որով վտանգի տակ է դրել Աբազադեի հետագա կյանքը եւ առողջությունը, այսինքն իր տարածքից արտաքսելով նա նույնիսկ հնարավորություն չի տվել այլ երկիր տեղափոխվելու Աբազադեին։ Հա, որտեղ արտաքսման մասին երկիրը չի նշվում, այսինքն նա պիտի աշխանորվա ընթացքում լքի Ռուսաստանի ինքնակառավարությունը։ Այստեղ մի կարևոր դեր են ունեցել Ադրբեջանում Մոսկվայում տեղակայված ադրբեջանական որոշակի կառույցները, որոնք ղեկավարում են, այսինքն մերոս նման չի, որ հետո փաստից հետո սկսում են եւ դեսպանատան մեջ եղած համապատասխան կառույցը, ռեզիդենտուրան իրանց, եւ այստեղ մեծ դեր են ունեցել նաեւ Ռոման Ակբար Յուսիֆով, գեներալ-մայոր, որը ներկայացուցիչն է Ադրբեջանի պաշտական ներկայացուցիչն է, կազմակերպված անձնագործությունների դեմ ԱՊ երկրների կոորդինացնող բյուրոյի հետ, ինչպես է կոչվում, չգիտեմ կոնկրետ, անդամ է, ներկայացուցիչն է այդտեղ։ Ուրեմն սա հետաքրքիր է, որ սեպտեմբերին, երբ ձերբակալեցին Ֆախրեդինին, սա ամբողջ օրը զանգել է եւ երեկոյան եկել է, այդպես ասած, ցիզո, եւ պնդել է, որ այս նույն օրը, ուրեմն նրան արտահանձնեն Ադրբեջանին։ Այսինքն պատրաստված էր եղել նախնական ծրագիրն այնպես եղել, որ նրան նույն օրը հենց արտահանձնեն Ադրբեջանին, այսինքն սեպտեմբերին։ Այո։ Սակայն հետագայում չստացվեց դա ինչ-ինչ պատճառներով եւ այլն։ Հետո տեսան, որ հնարավոր չի, միջազգային մեծ արձագանք կա Ֆախրեդինը եւ այլն հայտի դեմք է, գիտեք ինչպեսի ելույթներ եղան, եւ անգամ կենտրոնական ներուստությամբ Ռուսաստանի եղավ նման ելույթ, եթե գիտեք, Թալիշ գործի չի կողմից, գործ չի տղայի կողմից, իղբ Աբիլովի կողմից, Իդրակ Աբիլովի, հայտի կոմիկի կողմից, որ ասեց Ազատություն Ֆախրեդին Աբազադեին, հայտի հաղորդման մեջ բանի ուրգանդի։
Սա մեծ արձագանք ունեցավ Ռուսաստանում։ Եվ ինչ արեցին, սրանք ուրեմն այս մարդը կազմակերպեցին մեծ մեծ բաներ դրեցին, միջոցներ են ներդրված, այս միլիոնավոր դոլարներ են դրված։ Այս մարդը մեծ կապեր ունի ներքին գործերի նախարարության բացասական սպայկույտի հետ եւ ինչպես նաեւ ՖՍԲ-ի որոշակի շրջանների հետ։ Հնարավոր է ենթադրյալ, որ այս մարդը կազմակերպել է այդ ամբողջ ուրեմն նեբանը, գործողությունը եւ վերջի օրը ամբողջապես հենց դուս եկել, հանձնել են ՖՄՍ-ի, այսպես իրանց այդ ոնց ա գոչում փախստականների եւ այլն համապատասխան գերատեսչության ներկայացուցիչները հանձնել են Ադրբեջանի այս կառույցի ներկայացուցիչներին, որոնք վերցրել են եւ տարել են համապատասխան ինքնաթիռ, որ այդ օրը նախորդ օրը եկել էր այդպիսի ինքնաթիռ։ Այո, բայց կարծեք թե ադրբեջանական մամուլ այն լուրերն ա տարածում, որի պրտե Բաքվում են ձերբակալել, ինք իր ոտով եկել ա եւ Բաքվում ձերբակալել։ Օբյեկտիվորեն դա եւ այդպես ա, իրավունքի տեսանկյունից այդպես ա, որովհետեւ Բախրադին Աբազադեին ըստ էության Ռուսաստանի տարածքից արտաքսել են իր միջոցներով, այնտեղ արտաքսման երկու եղանակ կա, մեկը պետական միջոցներով եւ պետության հովանավորությամբ, ռուսական պետության, այո, ռուսական միջոցը, երկրորդը իր միջոցներով, պարզապես կոչվում է կոնտրոլիռում, այսինքն հսկողության տակ։ Այո, ես իշխան եմ ասում, ուրեմն հսկող, ուրեմն քանի որ ես ինչի եմ ասում, որ եթե պետությունը, ռուսական պետությունը իր միջոցներով արտաքսեր, ուրեմն Ֆախրադին Աբազադեն անպայման պետք է տեղակայված լիներ որոշակի ռեզերվուարում եւ այդ ժամանակ ինքը հնարավորություն կունենար անձամ կամ որևէ փաստաբանի միջոցով ընդ որում օրենքը, փախստականների կարգավիճակի մասին Ռուսաստանի Դաշնության օրենքը պարտավորեցնում է ռեզերվուարներում գտնվող անձանց նկատմամբ որոշակի գործողությունն է տվում առողջապահական եւ այլ այդվում նաեւ իրավական պաշտպանության, այսինքն ինքը եթե գտնվել է տեղ, ինքը հնարավորություն կունենար այդ իրավական պաշտպանությունը չի իրականացրել Ռուսաստանը ըստ էության ցույց տալով, որ գիտեք ինչ, մենք ավելի մարդկային հումանիստական դրսևորում ենք ցուցաբերում, մարդն ասում է դե ինձ բաց թողի գնա։ Չէ, բայց Ռուսաստանը չէր կարող չիմանալ, որ ինչ է սպասվում Ֆախրեդինին, եթե իրան արտանցում են Ադրբեջանին։ Հիմա ինչքան էլ ձևականորեն դա մարդասիրական լինի, ակնհայտ է, որ դա պարզ է, որ որոշում եղել է, այս երկրին քաղաքական որոշում եղել կամ կոռուպցիան, կոռուպցիան մեծ օպերացիա է եղել։ Ամեն մի քաղաքական որոշման հիմքում որոշակի կոռուպցիա է անցած։ Թե ինչ մակարդակով է քաղաքական որոշումը ընդունվել, չգիտենք։ Ամենադեպս ես կարծում եմ միջին օղակի որոշակի ուժային կարգը։ Գեներալ մայորի այդ մակարդակի վերջո այդ գեներալ մայորը ընդեղ շփվում է զանազան ռուս գեներալ մայորների հետ երևի։ Դե ավելի բարձրների հետ։ Հա։ Եվ մենք գիտենք Ադրբեջանը ոնց է աշխատում, այսինքն և կանաչ գույնով, և սև գույնով, այսինքն տարբեր բաներ է տալիս, այդ ամբողջը մենք գիտենք, բայց այստեղ խնդիրը գիտեք, որ նա ինձ ինչ է անհանգստացնում, որ այդքան ժամանակ, օրինակ, եթե մեր իշխանության կողմից իսկ առաջարկներ եղել են իշխանությանը, այսինքն գոն մի երկու անգամ հնչեցնեն մի հանդիպման ընթացքում մտահոգություն հայտնեին, որ գիտեք, սա կանգեսնի, ի վերջո Ռուսաստանը դա հաշվի կառներ։ Ես ուզում եմ այստեղ մի բացատրություն տամ, որտեղ մեր արտգործնախարարության խոսնակը այսպես մի հայտարարություն արեց, որ մենք ճշտել ենք այդ իմիգրացիոն ծառայությունից Ֆախրեդին Աբազադեն չի դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիության համար։ Իսկ ով ասել, որ Ֆախրեդին Աբազադեն դիմել է։ Մենք ասել ենք, որ նրա վերաբերյալ դիմումը, այսինքն տալու հայկական քաղաքացիություն, իշխանությունները մերժել են, եւ որևէ մեկը չի ասել, որ նա անձնապես է դիմել, եւ ակնհայտ էր, որ նման դիմումը կարող էր տեղի ունենալ, երբ որ մեր կողմից կար որոշակի քաղաքական նպաստավոր դիրքորոշում, որտեղ հասկանում եք, եթե ինքը դիմեր եւ մերժվեր, որ ըստ էության մեր կողմից տեղի ա ունեցել, դա հերթական մեղադրանքը կլներ եւ փաստ կլներ, պիտի փորձեն այսօր իրան մեղադրում են ինչ որ դատեսության բանը։ Ես խոսքը պարոն Պապյան, եկեք զրուցենք, շատ կարևոր խնդիր կա, որ այսօր մեղսագրվում է Ֆախրեդինին Հայաստանի համապատասխան ծառայությունների հետ համագործակցության մեջ։ Այո։ Նոլերտեսություն կամ չգիտեմ ինչպես է կոչվում։ Մի քանի բան պարոն Բաղդասարյան արդեն ասեց, մի քանի հանցակազմի մեջ, որոնցից կարևորներից մեկը ես ավելացել Հայաստանի գաղտնի ծառայությունների հետ համագործակցության մեջ։ Նույն չեմ ուզում նորից կրկնել այն ինչ որ անցել անգամ, ասացին, որ Ֆախրեդին Աբազադեն երբեւե ագենտ չի կարող լինել որևէ մեկին, այսպես ասած Պաբրիդիլին նման մարդը, գաղափարի մարդը, նրան որևէ կերպ չես կարող առնես, եւ նրա դժբախտությունը չակերտավոր, եթե կարելի ասել, կամ հենց դա է եղել, որ նա երբեւե չի մարսվել որևէ շրջանների կողմից, որ նրան առանձնապես չեն, որ այսօր այդ ագենտուրան նրան օդյոս անձնավորություն է համարում։ Մի խոսքով, սա շատ կարևոր խնդիր է, որ մենք պետք է բարձրացնենք, որ նա 2005 թվականին Հայաստան եկավ, դուք գիտեք, կոնֆերանսին որ մենք կազմակերպել էինք,
թե ինչպիսի մեծ դժվարությամբ այդ կոնֆերանսը կազմակերպեցինք, դա ասոն եմ։ Եվ հաջորդ մյուս կոնֆերանսը դժվարությամբ։ Բայց դա մեր համար, պարոն Պապյան, դուք էլ գիտեք, որ եղել է զուտ ակադեմիական գիտական բան, որ մենք երբևէ մտքով չի անցել որևէ ինչ որ քաղաքական կարգում չենք ունեցել։ Բայց Ադրբեջանը վախենում է այդ ակադեմիական ճշմարտության մեջտեղ գալուց։ Հիմա այս բանը մոմենտը ես ասեմ, այ հետեւյալ խնդիրն է, որ Ադրբեջանում, նայում են, տեսեք, ես ու մեր ժողովրդին ասեմ ինչ է, ես շատ եմ խոսում, շատերին թվում է դա հասկանալի բան է, այլ, երբ երկու հակամարտող պետություններ սահմանակից են, ամեն մեկը ձգտում է մյուսի վրա ինչ-որ թույլ կետեր գտնել, այն պետությունը հզոր իր կարույցով, որը մոնոէթնիկ է, կամ գոնե մասնավորապես մոնոէթնիկ, այսինքն էթնիկական ճեղքեր չունի, այն պետությունը, որ էթնիկական ճեղքեր ունի, նախոցելի, առավել քան մյուսը, բնականաբար այս մյուսը ձգտում է օգտագործել այդ խոցը, այդ ճեղքեր, այդ ճեղքերը խորացնել։ Ինչ որ բրիտանական կայսրությունը միշտ արել, ամենահզոր մասնագետ է դնակով, բրիտանական կայսրությունը։ Ռուսական կայսրությունն էլ պակաս չէ։ Ինչու՞ ռուսական կայսրությունը այնքան չէ, ես կասեմ ինչ կան, իրար դեմ լարելով, հա, բայց այդ ճեղքերը խորացնելու գծով բրիտանացիները անզուգական բան են։ Հիմա, ես ադրբեջանցիները նայում են, տեսնում են մենք խոցել ենք, ասում են հայերը ես ինչի՞ չեն։ Ոնց կարողա չօգտագործեն։ Հիմա մենք կոնֆերանս ենք անում, իրանց թվաց թե լայնամասշտաբ հայկական ծրագիրը լայնամասշտաբ դոլարներով դրված։ Այո, պետությունից ֆինանսավորվող աջակցություն։ Չի մանում մենք հազիվա մեր միջոցներով եւ կապերով։ Եթե պետությունն էլ նույնիսկ հակադրվում այդ ամբողջ գործողությանը, այդ մասին չգիտեմ։ Այդ մասին, այդ գիտեք ինչ է հարցը։ Ֆախրեդդին Աբազադի ես անձամ ցանոթացել եմ երկար տարիներ, նա գիտեմ 20 քանի տարի։ Նրան որպես դախիվար թալիշ, որպես գիտնական եմ ես նրան ծանոթացել, որպես թալիշը որպես գիտնական այս։ Այսինքն իմ համար նա չի քաղաքական արժեք այդ իմաստով չի ունեցել։ Եվ ինչպես 2005 թվին դուք գիտեք մասնակցել եք այդ կոնֆերանսին, գիտեք ոնց են եղել դա։ Նա եկավ այստեղ որպես դա ելույթ ունեցավ զուտ նեյտրալ ինչ որ թեմայի վրա։ Լեզվական թեմայի վրա։ Հետագայում ինչ եղավ։ Այս ադրբեջանցիները դա իմանալով սկսեցին մտածել, թե Հայաստանը ինչ ճեղքեր ունի։ Հայաստան մտածին սկզբից եզդիների վրա կանգառան, մտածելով որ սա եզդիների բան։ Տեսանով եզդիները թվով առանձնապես շատ բացի դրանից, եզդիները հայերի սուբետնիկ խումբն են եւ շատ նվիրված են հայկականության գաղափարին։ Այնպես որ հնարավոր չի եզդիներին այսօր որևէ կերպ ազդել։ Սրանք սկսվեց Ղարաբաղ, Հայաստան այդ բանի վրա աշխատել։ Ճեղքի վրա։ Անկեղծ եմ ասում, գիտես պարոն Պապյան, երբ նրանք ստեղծեցին հերոստատություն հայերեն եւ այլն, ես ասում եմ, ես ադրբեջանցիները հիմա պապուշեն, ինչո՞ս կարելի հայկական։ Ինչու՞ է, չէ՞ հայերի մոտ միշտ հայերը այսպես ասած ինքնությունը հայկական ենքան հզոր է 2000 քանի տարվա, որ այդ ինքնությունը մինչ օրս եկել է, միշտ հնարավոր չի խարխլել որևէ կերպ։ Սակայն բանից պարզվում որ դա ազդում է։ Այսինքն, վերջերս մի դերասանի եւ մի ժուրնալիստի ելույթ, որը իրար հետ խոսում է ինչ որ Ղարաբաղի, որ Ղարաբաղցիները չգիտեմ ինչ են եւ այլն, չեմ ուզում ես դրան անդրադառնամ։ Սա պատկերացրեք, անկեղծ եմ ասում, հիմա եթե իսկույց է ենթադրում, սա մի 100 էջանոց դակլադ են կազմել նրանք, հավանաբար վերլուծել են դրանց ամբողջ զրույցը, մանավանդ այս մարդու ժուրնալիստի մյուս օրվա մեկնությունը, որ գիտեք ախպեր ջան, ժողովրդի կեսը գովում էր մեզ, բաբշի ժողովրդի կեսը, դուք ինչի մասին եք խոսում, ինչ ասել ես մարդը, ժողովրդի կեսը առնվազն գովում էր, այս ամբողջ գնալու են մեկնումնում են եւ որոշակի խմբեր, որոշակի շրջաններ կամ կառույցներ Ադրբեջանում, դրա համար ինչ որ աշխատանքներ են տանում, աշխատանքներ են մշակում, դրա համար ես նորից եմ կրկնում, ամեն նման օրինակ ելույթներ կապված, ես գոց չունեմ, ով ում սիրում է, չի սիրում, այդ արդեն ուրիշ խնդիր է, կամ մուղամը բարձա որ ադրբեջանցիները չեն բերել, ես լեննական, ես ուսանող էի, եթե գնում էի լեննական, պազի շոֆերը միացնում էր ադրբեջանական, ուրեմն երաշտությունը բոլորը աչքերը փակած կայֆից միջև ասում էին լեննական, չէի դու, բայց նայեմ էի ցանկանում խոսայի, մուղամը ես երաշտագետ չներով ավելի շատ ես նույն թալիշական արվեստ, այո այո, ավելի շատ իրանական հիմա դա մուղամը ովա բերել վալեն դա ծիծաղելի բան, մի խոսքով սա չի կարևորը, որ ազդեցությունը վազդեյստիե ոնց որ ասում սա ազդում է ժողովրդի վրա, դրա համար միշտ այդ ներքին մեր խոսույթում հայկական մենք պետք է ուշադիր լինենք, նման բան չի պիտի ասվի եւ չի պիտի արվի, որտեղ այդ բոլորը ջուրը լցվում ադրբեջանցիների ժրաղացին եւ որոշակի դրանից դա մղում են նոր զարգացումների, նոր քայլերի, նոր ինչ-որ գործողությունների։ Հա, բայց դա ցույց է տալիս, որ տեսեք ադրբեջանցիները չունենալով նախադրյալներ դրա համար աշխատանք են տանում եւ ինքներդ նշեցիք հերոստատեսություն եւ այլն տարբեր ամեն ձեւով են աշխատանք տանում, հազարավոր ֆեյքեր նույն Facebook-ում եւ տասնյակ տարբեր սայթեր եթում հայկական, բայց մենք ունենալով շատ ավելի լավ նախադրյալներ ցավոսորտի առ այսօր հասարակական հիմունքներով ենք այդ ամբողջը, չէ, ադրբեջանցիները կարծում են, թե Հայաստանը հատուկ քաղաքականությունը ու ուղղությամբ աշխատում, որովհետև իրենք այդպես են աշխատում, այո, եւ Ֆախրեդդին Աբազադեն իբր թե ամենակարկառուն ներկայացուցիչն է այս բարձր
Չէ, հետո իրենք քանի որ ամեն ինչ անում են, այսինքն հանուն փողի, եւ իրանք էլ մտածում են, որ կարողա, այսինքն Աբազադայի նման մեկը գաղափարի համար անի եւ կյանքը վտանգի ենթարկի։ Եկեք ասեմ, որ այդ գաղափարը, դուք գիտեք, պարոն Պապյան, մի բան ասեմ, ադեմ այսօր Փախրեդին Աբազադեին մասնակցում են որպես մեծագրվում են նրա մասնակցություն եւ ակտիվ գործողությունը Փալիստանի ազգային հերոսատեսության այսպես շրջանակն է։ Դուք գիտեք, որ Փալիստանի ազգային հերոսատեսությունը ստեղծվել է մոտավորապես 2014 թվականի վերջին մի խումբ Թալիշ մտավորականների կողմից։ Այո։ Եվ դա ակտիվորեն գործում էր եւ մեծ հրճակ ունի։ Փախրեդին Աբազադեն մասնակիորեն մասնակցում էր այդ գործը։ Գիտեք, ինչ ելույթներ էր ունենում, բաներ գրում եւ այլն եւ այլն։ Եվ ինչ արեցին նա ադրբեջանցից։ Փակելու համար այդ հերոսականալը, դրանք ամեն ինչ անում էին։ Իրենց ագենտուրայի միջոցով Մոսկվայում ստեղծեցին պարալել մի նմանօրինակ մի ինչ-որ ֆեյքային, մի ինչ-որ հերոսականալ, իբր Թալիշական, որը օրիանոնը մեծ մեծատողոր կանոնացույցի Ազատ Թալիստանի իբրտե բան։ Մի քանի օկու դրեցին կիսագրագետ մարտիկ, առավոտից քիչ խզելուցան, տեսան որ բան չի ստացվում։ Տեսան որ բան չի ստացվում, որոշեցին վերջնականապես ուրեմն չեզոքացնել Ֆախրեդին Աբազադեին։ Ես հիշում եմ, որ նա այդ Թալիշական հերոսատեսության որոշ հաղորդումներ, թեև արցանցա, 100 հազարավոր դիտումներ են ունեցել, այսինքն դա թվերա, որ հաշվի առնելով որ բնակչության բավականին սահմանափակումը, ի վերջո դա թուրքերեն հաղորդումներ չեն, որ ասենք տասնյակ միլիոնավոր դիտորդներ են, ի վերջո թալիշերեն, այսինքն 1-2 միլիոն մարդու մասին են խոսում, եւ 100 հազարավոր դիտումներ, դա շատ մեծ է, ոչ բոլոր հաղորդումները։ Ու ամենամեծ մեծ մասը դա բանա, եւ հետո այդտեղ բաներ, այդ ամենակարևորը որն է, որտեղ անգամ զուտ ակադեմիական հաղորդումը, երբ որ դու աջակցում ես ինքնության զարգացմանը, գրականության, արվեստի, որ մարդը հպարտանում է, ասենք, իր անցյալով եւ այլն, դա ընկալվում Ադրբեջանի կողմից որպես հակադրբեջանական, որտեղ ադրբեջանացման քաղաքականության դեմ է։ Չմոռանանք, որ բոլոր ասենք միկրոկայսրություններն ու եւ միկրոկայսրությունները, իսկ այսօր Ադրբեջանը միկրոկայսրություն, այսինքն ուծացման քաղաքականություն են տանում եւ բավականին հաջողել են։ Հիմա շատեր ասում են, բա ինչի Թալիշները ես չեն անում, են չեն անում։ Ես ինձ ասում եմ, իսկ դուք ի՞նչ եք անում, որ Թալիշները անեն։ Ըստ էության այսքանը որ այդ մարդիկ անում են, շատ փոքր միջոցներով է։ Չէ, գիտեք, մի բան ասեմ, տեսեք, Թալիստանի ազգային հերոսատեսությունը իսկապես մեծ դեր ունեցավ, այդ Թալիս մտավորականության գործողությունները, դա մեծագույն դեր ունեցավ Թալիսների ազգային միասնության բյուրեղացման process-ում։ Եվ Ֆախրեդինը որպես տեսաբան գործիչ այդ բանը օգտագործում էր, դա բնական է, ինքը ելույթ էր ունենում եւ այլն եւ այլն։ Բայց Ֆախրեդինը չէր ստեղծել Թալիստանի ազգային հերոսատեսությունը, այլ մի խումբ մտավորականներ, որոնց անունները չեմ ուզում տամ, որ ով է ստեղծել, իմացողը գիտի եւ այլն, բայց ուղղակի խնդիրը հետեւյալն է, որ ամեն մի գործողություն կարող է օգուտ բերի եւ վնաս բերի, ամեն մի հայտարարություն այդ թվում։ Դրա համար այս հարցը բավականին նուրբ հարց է, ուղղակի նաեւ հետեւյալն է, երբ որ մենք նայում ենք մեր անվտանգության տեսակետից, մի շատ պարզ հարց է, ես որտեղ ոմանք ասում են, ինձ են կոնկրետ գրել, sense վրեսել մունաթ են եկել, բա դուք չեք զբաղվում, որ նաք Ադրբեջանում այդ հայ ռազմագերու կամ պատանդի վիճակով անգել եք ինչ-որ մի հատ Թալիշով։ Ասեմ, լսեք, Ադրբեջանում ապրում է առնվազն մի միլիոն Թալիշ, առնվազն, այսինքն։ Հիմա արդյոք մենք որպես հայերս անկախ նրանից ով ուզում ենք բարեկամական կամ գոնե ոչ թշնամաբար մեզ տրամադրված ժողովուրդ Ադրբեջանի ներսում, քան ուզում ենք թշնամաբար տրամադրված, ամեն մի ժողովուրդ ճահագրգռված է, անկախ թե աշխարհի որ մասում է գտնում, որ իր հարևան երկրներում ինչ որ մի կազմակերպված մարդկային խումբ լինի, դրականորեն տրամադրված, հոբ դրանք անպայման չեն գործակալներ։ Իհարկե մենք երբոր մենք խոսում ենք, տեսեք, հիմա Նիկոլ Փաշինյանն է խոսում, ասում է ադրբեջանցների հետ խաղաղության, չգիտեմ, որ էս խաղ եւ այլն, բան, բայց այդ ադրբեջանցը միասնական բան չի, այ իսկական խաղաղություն կարելի է օրինակ Թալիշների հետ, որտեղ այ նույն Ֆախրեդին Աբազադեն 2016 թվականին ուղերձ եղինակներից մեկն էր, որ դա Նինաշվայնա։ Էս մեր պատերազմը ինչ ենք հայերի դեմ կռվում։ Այո, եւ ես նաեւ հրաժարվում եմ։ Այո, եւ նման ուղերձը շատ կարեւոր է, եթե մարդիկ չեն հասկանում նման ուղերձի կարեւորությունը, որ այսինքն 100 հազարավոր մարդիկ ընկալում են, չէ՞, ի վերջո մարդիկ հասկանում են, ի վերջո այդ Թալիշներին Ադրբեջանում ներշնչել էին տասնամյակներ որպես հայերին թշնամի իրենց, հիմա այս մարդկանց գործունեության շնորհիվ եւ դրա համարա որ Աբազադեի տետևից ընկած, որտեղ նրա խոսքը կշիռ ունի եւ ուներ։ Նա երկրորդ, նա գիտեք, նա Թալիշական շարժման մեջ եւ Թալիշական հանրության մեջ երկրորդ լեգիտիմ կերպարն է, բանից հետո
Ալաքրամ Գումբազադեից հետո։ Ալաքրամ Գումբազադեն այսօր ծեր է բավական գտնում։ Իմիջալոց ակտիվորեն ես արգեցի այդ մարդուն, ակտիվորեն աջացրեց եւ ելույթ ցույց տվեց, որ ինքը իսկապես պրեզիդենտ է, ցույց տվեց։ Եվ դա շատ կարեւոր է։ Ես նրա մասին առաջ մի այլ կարծիքի եմ, հիմա միանգամայնալ կարծիքի եմ։ Երկրորդը Ֆախրեդին Աբազադեն է, դա Տալիս Մուղանյան Հանրապետության մեջլիսի նախագահ։ Այո, ի վերջո։ Այո, եւ նրան չեզոքացնել դա նշանակում է ամենանդեպս Տալիշական շարժմանը մեծագույն հարվածացնել։ Գիտեք ինչ կա, այդ բանի, այսպես ասած, ճեղքերի կամ խարխլելու մասին, որ խոսացի, գիտեք, Ադրբեջանը այնքան խոցելի է։ Այստեղ մենակ Տալիշները չեն 1.5 միլիոն մոտավորապես։ Այստեղ Թաթերն են, այստեղ Լեզգիներն են, բացի դրանից, ընկերներ, այստեղ գոյություն ունի սուբետնի խմբերը թուրքերի։ Դա ուրեմն որոնք կոչվում են թայֆաներ կամ ինչպես ասում են կլաններ։ Այդ կլանները մեր կլանների նման չեն։ Մեր մոտ խոսում են Ղարաբաղյան կլան, բայց այդ նույն Ղարաբաղյան կլանը կան Էջմիածնի մարդիկ կամ չգիտեմ Աբովյանից մարդիկ եւ այլն։ Մեր մոտ կլանը հարաբերական հասկացություն։ Դա մեր մոտ ցանցախմբի նման մի բան է։ Իրանց մոտ ցեղայինն է եւ այդ ցեղանները, այդ կլանները այնքան են իրանց ատում մեկը մյուսին, ավելի շատ քան հայերին են ատում։ Այսինքն խոցելի է Ադրբեջանը։ Ես ուզում եմ անդրադառնալ ձեր հայտնի խոսքի վրա, որ դուք ենք ամել նորից գրկնել ցիկիշեցիկ նախորդ չգիտեմ ձեր հաղորդումը ժամանակ, որ այսօր Ղարաբաղյան հարցի լուծումը միայն ու միայն Ադրբեջանի սեպարատիզացիայի մեջ, որը շափազանց հնարավոր է եւ հնարավոր է։ Ժամանակին Ֆախրեդին Աբազադեին պատկանում է տվյալ խոսքը, որ նա ասել է դա հայտնի է, ես կարծում նրան չեմ վնասի, եթե նորից կրկնեմ այսօր։ Նա ասել է, եթե հայերը Տալիշական ֆրոնտում, Տալիշական խնդրի վրա բան ներդրումներ անեին, ապա կարիք չէ լինի երկրորդ պաշտպանական, այսպես ասած, լինիան կամ գիծը։ Մի անգամ այն ճիշտ, այսինքն մի միտք է։ Հիմա ադրբեջանցիներն այդպես են մտածում։ Ինձ թվում է, թե մենք առավոտից քիչ նստած, այսպես էս Լորենց Արավիսկի նման մտածում ենք ոչ ալեպար։ Շատ բնական է։ Երբ որ ինքը մտածում է, որ մեր զենքին, մեր ձեռքին ինչ-որ հնարավորություն կա, ու մտածում է, որ մենք ոչ կարանք չօգտագործենք ախը։ Եվ իրանք են ուզում բարարարել։ Այո, բայց հաուսը մենք հաճախ մեր ղեկավարությանը չեն կարում այդ բանը բացատրենք, որ նման հնարավորությունը, այն որ դուք ասում եք այդ Բեկման գծեր, ի վերջո դա լուրջ տեսություն է, այսինքն Հանտինգտոնի ֆոլտ լայնսն է, այսինքն այդ Բեկման գծը դա կարևորագույն քաղաքական եւ քաղաքագիտական ինչեւիս տեսություն է դրա շուրջ, եւ բոլոր այդ տեսությունը, տեսեք, անգամ այսօր Ուկրաինայի պարագային, որ այդ արևելքի եւ արևմուտքի մեջ բան կա, այնպես նույն գծով ա գնում, ասենք 20 լրջագույն բաներ են, որ պիտի եւ հաշվեն առնում, ես վստահ եմ հզորագուն երկրն, այսինքն իմ կարծիքով այդ տեղ ինչ որ տեղանում Ուկրաինայում էլի պատահական չեղավ, աշխատանք տարան, այսինքն ոմանք այդ բան ուզում էին ստանան եւ ստացան։ Հիմա մենք հայերս արդյոք ռազմական տեսակետից այնքան հզոր ենք, որ չպետք է նաև այլ գործոններ օգտագործեն։ Կարծում եմ ոչ, ես կարծում եմ ցանկացած գործոն, այդ թվում գործոն, որը ես կարծում եմ նաև մարդասիրության տեսակետից դրական է, մարդու իրավունքների տեսակետից դրական է։ Այդ հարցը իմ պատկերացմամբ քաղաքագիտական առումով կարող էր բարձրացնել Հայաստանի ազգային ժողովի նախագահ եւ հանդիպում էր Ռուսաստանի Դաշնության ֆեդերալ Դաշնային ժողովի նախագահ Մատվենկոյի հետ։ Ինչո՞ւ ասացի։ Հարցը կարող էր իրականում Աբազադեի հարցը կարող էր լուծվել այդ տարածքում, այդ տիրույթում առանց հրապարակման։ Բայց արդեն ուշ էր, արդեն հանձնել էին։ Չէ, դա ավելի վաղ էր այդ։ Ու 6 ամսվա ընթացքում միգուցե առիթ կլինի։ Ավելի վաղ էր եւ այդ տիրույթում կարող էր լուծվել այդ հարցը։ Ես մի ամփոփենք, ես ուղղակի մի նաև երկու նախադասություն ասեմ, աշխարհը շատ բան է անցալում։ Ես Եղել է ժամանակ, ես Հայաստանի Հանրապետության դեսպանս, Սիրիայի քաղաքացիների համար ազգությամբ հայեր, որոնք հիմա չասեն ինչի համար նստած էին կանադական բանտում, ես դիմել եմ եւ ասել եմ, նստել են այդ մարդկանց, հասնում է ձեր օրենքի համապատասխան էսպես արտահանձնում, մենք պատրաստ ենք իրենց ընդունել Հայաստան եւ ոչ թե Սիրիա, որտեղ թե իրանք արտահանձնեն Սիրիա, այնտեղ խնդիր կունենան։ Եվ մարդիկ շատ հանգիստ են ընդունել, որևէ մեկը չի ասել, որ գիտեք ինչ, դուք եք կար ձեր գործը, շատ հասկանալի է, դա միջպետական հարաբերություններում ընդունված է, ամեն մեկը հասկանում է, թե որ ինչ-ինչի համար ալնում այս ամբողջը։ Տեսական մի բան ասեք, երբ որ պարոն Հայրիկյանին արտահանձնում էր Գորբաչովը, ուր ուղարկեց։ Եթովպիա։ Ինչ, այսինքն պարոն Հայրիկյանը համաձայնվել էր, որ ինքը Եթովպիայի քաղաք։ Չէ, ուղղակի էս։ Պարզապես այն մի երկիր համաձայնել էր ընդուներ այդ բանը տեղի ունենալով։ Իհարկե շատ հետաքրքիր է այս հաղորդումը, գուցե եւ
ինչ որ մի ժամանակ հետո մենք եւս էլի հանդիպում կունենանք խոսանք։ Դա անհրաժեշտ է, որովհետեւ ինքնին այդ հարցը պետք է ունենա։ Չէ, մենք այս հարցը պիտի պահենք արթուն վիճակում եւ պիտի բոլորին հիշեցնենք այդ թվում իշխանությանը հարցի ընդհանրապես կարեւորության մասին եւ մասնավորապես նաեւ նման անձանց, որովհետեւ նման անձինք են առանցքներն են, որի շուրջ այս երևույթները տեղի են ունենում եւ անտեսել չի կարելի։ Գիտե Հայաստանում մինչեւ իր ձերբակալել ասում են, որ նա Ադրբեջանի ագենտ է։ Դեմա շատ բան կարան ասեն, ով ինչ է, եւ որ այդ ձեւ լսեք, հիմա Ձե, ես ուղղակի որպես այսպես ասած բան եմ ասում ձեզ, զավիշտական մի Ձեր եթե ինչպես ասում էր Արտգորս նախարար, եթե իրականում այս մարդու իրավունքների պաշտպանության տիրույթումը առավել եւս Հայաստանը պետք է շահագրգռված լիներ այդ մարդու արդեն անձնական քաղաքական ու իր մտածելակերպը նաեւ ազգա ազգությունը թողնենք մի կողմ։ Պետք է Հայաստանը մարդու իրավունքների պարզ հասկանում է, չէ՞, որ ուղարկում է մի երկիր, որտեղ նախկինում սպանվել են նման մարդիկ։ Այո, պետք է իմանալ, Հայաստանի պետությունը չէր կարող սա չիմանալ, եթե չգիտեր, նշանակում է իրենք տեղում չեն։ Դե մենք գիտենք, կարծում եմ, որ իրանք էլ երևի գիտեն այդ մարդին կամ պիտի հարցնային։ Այսքանով ամփոփենք, շնորհակալություն ցես մար երկուսդ էլ մասնակցության համար եւ հուսանք որ առաջիկայում ավելի դրական զարգացումներ կլինեն այդ հարցում, մենք էլ ձեզ պարբերաբար տեղյակ կպահենք, գոնե մենք շարունակելու ենք մեր ջանքերը այս ուղությամբ, կրկնում եմ առաջին հերթին, որպիսի տվյալ անձի իրավունքները չոտնահարվեն, որովհետեւ պետությունը հզորա, որ ոչ միայն իր շահերն է պաշտպանում, այլ նաեւ իր ասենք ոչ մենք քաղաքացի, այլ նաև իր բարեկամների, իսկ պետք է ընդունենք, որ շատ ժողովուրդներ մեզ բարեկամ ժողովուրդներ են, անպայման ձեզ տեղյակ կպահենք այս ամբողջի մասին եւ նաեւ կորով մաղթենք Ֆախրեդին Աբասադեին։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։